Խոսենք մի երևույթի մասին, որը բժշկության մեջ հայտնի է որպես ռետրոգրադ սերմնաժայթքում։ Ինչ է դա իրանից ներկայացնում, երբ սերմնաժայթքումից հետո սերմ չկա։ Հաճախ սա տղամարդու մոտ առաջացնում է մեծ ստրես, առավել ևս, եթե ինքը տեղյակ չի երևույթի մասին կամ առաջի անգամ է նման երևույթի հետ առնչվում։ Ասեմ, որ դա բժշկության մեջ հանդիպում է, դա կարող է հանդիպել հետևյալ իրավիճակներում, որոշ դեղորայքների ընդունման պարագայում և որոշ հիվանդությունների առկայության դեպքում։ Դեղորայքները մասնավորապես վերաբերվում է խոսքը ալֆա ադրենոբլոկադրներին, վաճառքային անունը օմնիկ, բոլորին հայտնի կլինի, հավանաբար անունը շատերին հայտնի կլինի ավելի ճիշտ։ Օմնիկի կողմնակի ազդեցություններից մեկը համարվում է հետադարձ կամ ռետրոգրադ սերմնաժայթքումը։ Եվ հիվանդություններից ամենահաճախը, որի դեպքում կարող է նման երևույթ հանդիպել, դա շաքարային դիաբետն է։ Չմոռանանք նաև միջալյուց տրանսուրետրալ միջամտությունների մասին, օրինակ շագանակագեղձի վրա կատարվող որոշ վիրահատություններ կատարվում են հենց միզուկի միջոցով, երբ որ այդ ձողը անցնում է միզուկի միջոցով, դրանից հետո նույնպես հնարավոր է, որ լինի հետադարձ սերմնաժայթքում։ Նայած ինչից հետո է առաջացել, սա խնդիրը կարող է լինել վերադարձելի և անվերադարձելի։ Եթե դեղորայքների ֆոնի վրա է այս հարցը առաջացել, սովորաբար դեղորայքների դադարեցումից հետո խնդիրը կարգավորվում է, բայց պետք է մենք հաշվի առնենք, թե դեղորայքներն ինչի համար են նշանակված և մարդու օրգանիզմում ինչ հարցեր կարգավորվում, ու կշերքի նշարին դնենք, դեղորայքները դադարեցնենք, ինչ վնաս ենք ստանում, և դեղորայքները դադարեցնելուց հետո վերականգնվում է սերմնաժայթման բնականոն պրոցեսը։ Իրականում, երբ որ սերմը հետ է լցվում միզապարկ, խառնվում է մեզի հետ, հետո օրգանիզմից դուրս է գալիս, որևէ առողջական խնդիր, օրգանական որևէ խնդիր տղամարդում չի առաջացնում։ Ուրիշ հարց է դառնում հոգեբանական խնդիրները, որովհետև տղամարդը սովոր է, որ սերմնաժայթքումից հետո իր մոտ լինում է սերմ, իսկ այս պարագայում չկա, այնպես որ սա զուտ հոգեբանական խնդիր է առաջացնում։